որ ինչ որ թակում բան ունես, հետը խոսալու։ Այո, դու ինչ պետք է խոսաս։ Սոկաչիցը պիտի հարցեր տամ։ Վիդեո ջան։ Այդ հարցերը աշկիս մնաց հետո։ Ինչի՞։ Սիրտը թրթրած։ Բարի ապտակ։ Բարև ինձ ջան։ Բարև ձեզ։ Բաբին ասաց, որ Գավորին վիրահատել են։ Մենք էլ եկանք տեսնենք ոնց է։ Էմկային ուղեկցեմ պապայի մոտ, հետո կխոսենք։ Դե մենք էլ գնանք։ Չէ, դե ո՞ւր։ Միշին չլսեցի՞, ինչ ասաց։ Չնորքի հարցը։ Այ եղը աղջիկն է, պապան ծավը տալի։ Վախեցել էիր պապայի համար բալես։ Մաման ասեց, որ վիրահատությունը լավ անցել, շուտով դուրս կգրվես։ Ոհ, որ մամատ ասել, մամատ դիպլոմով սնխչի է։ Ինքը որ ասել ա, ուրեմն տենցել կլինի։ Հումորս չանցավ։ Ուզում էի, որ դեմքից ժպիտ գար։ Ժպիտն ինչի սա պետք։ Ոնց թե ինչի տա պետք։ Որ ասում եմ, ուրեմն պետք ա բալես։ Մեր հետ էլ սաղոր քեզնից ա պատմում։ Ես ամեն ինչից տեղյակ եմ։ Ինչի ես չես ուտում, հա? Այդ ինչի ես փակվել սենյակում, նեղացել ես կյանքից, հա? Պապ Սպարտակ Բալայանը հաղթեց ինձ։ Ահա, մյուս անգամ նման բան չասես, վախկոտ ու հանցագործ մարդիկ չեն կարող խաղթող դուրս գալ։